Բարև բոլորին, ես Սիմոնեմ, այսօր կներկայացնեմ հարց-պատասխան 2-ը Մամբրիակա կրթական կենտրոնի համար։ Ուրեմն, երկրորդ հարց-պատասխանը կանենք ես կերպ, ուրեմն ես կարճ կպատասխանեմ հարց-պատասխան 1-ին, որից հետո կտամ հարց-պատասխան 2-ի հարցը, և դրանից հետո որոշ մանրամասներ արդեն կասեմ հարց-պատասխան 1-ից։ Հա, պատասխանից ավելի մանրամասը ինչ-որ ինչու մանրամասների մասին կխոսենք։ Ուրեմն պատասխանը։ Ուրեմն Android-ում, հա, ընդհանրապես լուփը կազմակերպվում է Looper-ի միջոցով, Looper class-ի միջոցով, իսկ iOS-ում կազմակերպվում է Core Foundation-ի Run Loop-ով։ Կան կա դրա նաև համարժեքը, այն էս Run Loop-ը, որը հրաֆեր է, հա, CF Run Loop-ի համար։ Ուրեմն հարցը հետևյալն է, որն է այն պայմանը, որտեղ, հա, մեր մոտ main loop-ը ուրեմն կավարտվի եւ դուրս application-ը կփակվի, եւ երկրորդ, այսինքն ընդհանրապես ոնց, հա, մենք UI-ից իրան ուրեմն հանենք, հա, այս loop-ից, եւ ընդհանրապես որն է condition-ը։ Հիմա փորձենք երկու հարցերին էլ պատասխանել։ Ուրեմն եթե կարճ պատասխանեն, կլինի այսպես, հա, դեսրանք ընդհանուր, հա, loop-երի համար էին նախատեսված, իսկ main loop-ը ասենք, որ հնարավոր չի ուրեմն փակել, հա, եթե loop-երը ունի quiet կամ quiet safely function-ը, որ ընդհանրապես, հա, եթե loop-երը ունենք, loop-ը փակվում է, ուրեմն այդ condition-ը կոնկրետ, հա, main loop-ի դեպքում չի աշխատում, եւ հնարավոր չի ընդհանրապես այս loop-ից դուրս գալ, ուրեմն ծրագրի ներսից, հա, դրսից էլ ընդհանրապես տեսնենք, որ դրսից էլ, հա, եթե application-ի դրսից էլ իրան հնարավոր չի այս loop-ից ուղակի հանել։ Եվ եթե core foundation-ի run loop-ը նայենք, ինքը ունի core foundation run loop stop, որը էլի, հա, main thread-ի համար չի աշխատում։ Այսինքն երկու պլատֆորմերում էլ մենք ունենք իրավիճակ, որ main loop-ը հնարավոր չի փակել, այսինքն ստեղից հետեգություն ենք անում, որ այս պլատֆորմերում mobile application ուրեմն design անելուց դուք պետքա հաշվի առնեք, որ նա հնարավոր չի ուրեմն UI-ի միջոցով կան ընդհանրապես, հա, ծրագրային ինչ-որ եղանակով ուրեմն main loop-ը փակել եւ դուրս գալ application-ը։ Ուրեմն application-ը, բայց ընդհանրապես ոնց է փակվում։ Ուրեմն մենք տեսնել ունենք Android-ում application class-ը, որը ունի on terminate function, եւ iOS-ում ունենք UI application-ը, որը delegate է անում UI application delegate-ին, application will terminate, հա, function-ը, call-ը։ Եվ հիմա խոսենք սրա մասին, հա։ Ընդհանրապես Android-ում եւ iOS-ում application-ը փակվում է sig-signal-ով, հա, երբ որ դու task manager-ից ուղղակի իրան անում ես sig-ի, ուրեմն signal-ն ուղարկվում application-ին, եւ ոչ production mode-ում հնարավոր է on terminate-ը կանչվի, բայց production mode-ում, հա, երբ որ դու արդեն release-ը կարել application-ը, production-ում ան գտնվում, ուրեմն այս on terminate-ը չի կանչվելու։ Այստեղ հավանաբար virtual machine-ը, Java virtual machine-ը խնդիր ունի seek kill-ի հետ, եւ այս function-ը ուղղակի չի կանչում, այսինքն ձեր application-ը, որ կետի վրա որ գտնվում էր, հա, execution-ի ժամանակ, ուրեմն այդ կետից ուղղակի ինքը փակվում է։ iOS-ում, քանի որ ինքը ավելի շատ սիական, հա, environment-ը, այնտեղ ուրեմն seek kill-ը լինում է catch-անել, բռնել, եւ ուրեմն application will terminate-ը այդ դեպքում կանչվում է։ Այստեղ էլ ունենք իրավիճակ, երբ որ ինքը գտնվում է background mode-ում, հա, մեր application-ը suspend է եղած, հա, ոնց որ ինքը կանգնած է եւ իրան CPU-ն ժամանակ չի տրամադրում, ուղղակի այդ դեպքում նույնպես էս application-ը will terminate-ը չի կանչվում։ Ուրեմն սա այս երկու ֆունկցիաներն են, հա, ոնց որ ապացուցում են փաստը, որ մեր application-ը kill, ուրեմն սիգնալի միջոցով, ուրեմն փակվում։ Android-ում դեք մենք ունենք մի պայման փակվելու, մենք երբ որ ծրագրային իրան quiet են կանում, հա, այդ մի պայմանն է, որը main thread-ի main loop-ի դեպքում չի աշխատում, որը run-ը լինում է main thread-ում կամ UI thread-ում, եւ ունենք CF run loop stop-ը այդի կոդից են կանում, այնտեղ ունենք մենք 3 condition նաեւ, երբ որ մենք input source-եր չունենք iOS-ում, հա, ինքը էլի կարող է loop-ից դուրս գա, երբ որ մենք loop-ը run ենք արել, հա, այսա խոսքը ընդհանրապես loop-ի մասին է, loop-ը run ենք արել, հա, ինչ որ ժամանակով այդ ժամանակ ինքը դուրս կգա, և վերջին condition-ը, հա, input source-եր չունենք, ինքը դուրս եկավ, quiet ենք, exit ենք, stop ենք արել, ինքը դուրս եկավ, run ենք արել մի անգամ timer-ով դուրս եկավ, և stopped, finished,
Հա օքեյ, մի անգամ ենք ռան արել, թայմերով ենք ռան արել, input source-եր չունի եւ ուղակի ծրագրային stop ենք արել, հա, այդ 4 պայմաններն են, այսա դրանք առանձին կնայենք։ Լավ, հիմա ես տամ ուրեմն հարց պատասխանի, ուրեմն երկրորդ, հա, երկրորդի հարցը եւ արդեն ասենք, այստեղ արդեն դրոշակի մանրամասներ ես պատրաստել եմ։ Ուրեմն հա լավ, այստեղ մի հատ բան լրացուցիչ ասեմ, ամենայն հավանականությամբ ուրեմն էս ինչի են, հա, իրանք sense design արել, որ application-ը ուրեմն kill անելով փակվի, որտեվ կարա պատճառներից մեկը սա լինի, որտեվ mobile-ում հնարավոր է, հա, որ այդ battery-ն նստի եւ application-ը ուրեմն հեռախոսը ցանկացած պահի աշխատի։ Ուրեմն եթե ոնց ասած ինքը sense design առած չներ, մենք մեր application-ը, հա, մենք տենց միշտ չանջատեինք, ուրեմն ոնց որ լավ տես չէր լինի ինքը, ու կստացվեր երբ որ հեռախոսը անջատես միացվեց, ինքը կարող է ուղղակի չմիանալ, հա, ինչ որ kiss state-ից, նո կարա դա հավանական պատճառներից մեկը լինի, որ mobile-ում ուղղակի nominal case-ը համարվում, հա, normal case, երբ որ application-ը ուղղակի kill լինելով փակվում է։ Okay, եւ ինքը միուս անգամ միանալուց normal աշխատում է։ Լավ, գնանք ուրեմն արդեն հարց պատասխանի, ուրեմն երկուսի ուրեմն հարցը հետևյալն է, ուրեմն ի՞նչն է տարբերությունը assertion-ի եւ exception-ի միջև, հա, assertion-ը անում ենք այսպես, ունենք ինչ որ գրում ենք assertion, ինչ որ մի պայման, exception-ի դեպքում գրում ենք այսպես, հա, այսպես որ առաջին դեպք, կամ assertion-ի դեպքը, իսկ exception-ի դեպքում անում ենք sense, հա, if ինչ որ condition, դե կարելի է ուրիշ ձևեր գրել, ուղղակի ես ծովաբնի շատ հանդիպող case-ը գրենք, հա, եւ ստեղ ասենք throw ենք անում ինչ որ exception, հա, որ հիմա որ հարցը այդ է, հետեւյալն, հա, որ եթե ոնց պետք է մենք հասկանանք եւ որ դեպքերում, հա, մենք պետք է assertion անենք եւ որ դեպքերում exception պետք է անենք, հա, նույն որոշ environment-ում assertion, երբ որ անենք ինքը էլի exception-ա true անում, շփրտում, բայց դա կապ չունի, հա, մենք ուսումնանք իմաստային, հա, որտեղը պետք է լինի assertion եւ որտեղ մենք պետք է օգտագործենք exception, true անենք exception։ Ուրեմն սա հարցներ, պատասխան երկուսի, ուրեմն հարցներ եւ հիմա ես որոշակի detail-ներ, մանրամասներ, հա, ուրեմն բերեմ արդեն առաջի հարցից։ Մենք հետ կարող մնանք, թե պետք լինի կջունջենք։ Ուրեմն այստեղ ես արդեն ցույց կտամ հերթով, ուրեմն սա Android-ի looper class-ն է, որի միջոցով ընդհանրապես Android-ում ուրեմն loop-ը կազմակերպվում։ Սա պարզագույն օրինակն է, որ thread-ի run-ում ուղակի մենք հա looper-ը prepare ենք անում, ինչ որ մի handler ենք պատրաստում, որի միջոցով այս message-ները պետքա process անենք եւ looper-ը ուրեմն միացնում ենք, այս loop-ից հետո ինքը արդեն ուսուր անդադ loop-ի վրա պատտվում է, կոդը առանց չի գնում։ Միջև ինչ որ մի condition, հա, եթե ասենք սա main-ը չի, condition-ը կբավարարվի, ինքը դուրս կգա, իսկ Android-ում condition-ը ապարում են quite կամ quite safely ֆունկցիաների միջոցով։ Ուրեմն այս prepare-ը որ կա, սա ընդհանրապես loop-երի համար, հա, ու մենք միաց այսպես հատուկ prepare main loop, սա ուրեմն հենց հատուկ նախատեսված է main loop-ի, ուրեմն looper-ը main thread-ի, հա, loop-ը prepare անելու համար, ուրեմն այս ֆունկցիան Android-ը ավտոմատա կանչում եւ դու պետք չի սրան կանչեք, հա, երկրորդ անգամ եթե կանչեն, ինքը ուղղակի exception կշփրտի եւ կասի արդեն ինքը run եղած է, այսինքն ուղղակի իմացանք, հա, որ կա prepare main looper, բայց իրան պետք չի դու կանչեք, ինքը ավտոմատ ուրեմն Android-ը կանչում է իրան։ Այստեղ ուրեմն ներկայացրել եմ այդ looper-ի quite function-ը, որի միջոցով, հա, դուք ստեղ կարող եք տեսնել, հա, որ ինքը ուղղակի դաթարեսնում է ուրեմն looper-ը եւ looper-ը loop-ից դուրս է գալի։ Ուրեմն ստեղ ունենք նաեւ quite safely, ուրեմն տարբերությունը իշնակ։ Quite-ի դեպքում ուղակի, հա, եթե մենք message queue-ում դեռ task-եր ունենք, հա, message-ներ ունենք, որոնք պետքա կատարվեին, ուրեմն դրանք բոլորը ignore են արվում, այսինքն չեն կատարվում, միանգամից loop-ը դուրս է գալիս եւ quite safely-ն կատարում է, հա, այդ պահին ուրեմն loop-ի մեջ գտնվող բոլոր ուրեմն task-երը կամ message-ները եւ դրանից հետո նոր loop-ը ավարտում է։ Էս է իրան տարբերությունը։ Ուրեմն ես էստեղ նայեմ, հա, կոդի մասեր եմ ելել, կոդերով կնայեմ։ Ուրեմն սա looper-ի կոդի, կոդից ուրեմն չար հատված է, սկետերով մասերը ես ուղղակի կարճատել եմ, որ կոդը բաց երևա։
Այստեղ ասենց հատուկ գրել եմ, որ դա ասեմ, եթե լուպերի քայթը կանչում ենք main լուպերի վրա կամ main loop-ի վրա, ինքը runtime exception-ը, ուրեմն շփրտում, throw-անում եւ ասում ա, որ նո մասնավորապես illegal state, հա, exception, որտեղ ինքը ասում ա, որ main loop-ի լուպերը հնարավոր չի փակել, հսա մենք կոդերում դա նաեւ կտեսնենք։ Որ մենք լուպեր կլասում, ինչա ներկայացված։ Սա մեր message queue-ն ա, մենք այս message queue-ն, հա, ես հիմա օգի այդտեղ թրուցիկ ավելի կանցնեմ, իմաստը ինչ են բացատրի, որ ինչի համար, ով որ գիտի կամ գիտի, ով որ չգիտի, կարող է կարդալ կամ հաջորդ ոչ հասպատասխանում բլիցներում ես կխոսեմ այս մասին։ Ուրեմն message queue-ն, հա, message queue-ն էտի են ոնց որ queue-ն ա, որի մեջ մեր task-երն են գտնվում, որոնք պետք է կատարվեն, հա, լուպերը ինքը վերցում է հերթով այդ task-երը, ուրեմն կատարում ա։ Ուրեմն ստեղ ունենք quiet function-ը, որը մեր Q-ին ասում է quiet-ը, false, false-ը ստեղ նշանակում է, որ safely մի արա, չեմ ուզում, եւ quiet safely, էլի message Q-ին, հա, ինքը ասում է quiet-ը, բայց true, հա, safely է։ Հիմա message Q-ի մեջ, եթե ուրեմն նայենք, ստեղ message Q class-ի ուրեմն այն հատվածներն, հա, որ ես ուզեցել եմ ցույց տամ, ես կետերով մասերով ակի հանել եմ։ Ուրեմն m quiet allowed property կա boolean տիպի, ինքը ուրեմն էս այստեղ կարող եք տեսնել, հա, երբ որ մենք message queue-ին ասում ենք quiet error-ին, քես պայմանը ստուգում, հա, ու ասում է illegal state exception, main thread-ը not allowed to quiet, այսինքն main thread-ը թույլատրված չի, որ quiet անեք, հա, main thread-ի loop-ը։ Ուրեմն էս main loop-ը երբ որ run-ա լինում, այս պայմանը լինում է false, հա, quiet-ը դուրս գալը թույլատրված չի։ Եվ այստեղ կարող եք տեսնել, հա, եթե ինքը main loop-ը չի, quiet-ի դեպքում ինքը ուղակի ստուգում է, հա, m quiet-ինգը դնում է true, հա, այս ուրիշ բանի մանգալի։ Այդ մասը դեռ էսա կտեսնենք, հա, ուրիշ բանի մանգալի։ Ուրեմն m quiet-ինգը դնում է true, այսինքն մի հատ property ուրիշ կա, դուք ուղղակի հա լավ չի ստեղ ցույց չեմ տվել, m quiet-ինգ, հա, sense մի հատ ինչ որ boolean փոփոխական, ինքը դնում է true, այսինքն իր գործը այսպես ասած է true դնելն, ասեղ ուղղակի queue-ից ինքը որոշ բաներ նաև անում, այս մասերը չենք նայ ավելի detail։ Եվ մենք message queue-ում ունենք նաև next-ը, որ ինքը հերթական հա queue-ից վերցում ամբողջ ամեն հաջորդ մեսիջն է, ուրեմն վերադարձնում, այս m quiet-ինգ պայմանը, որ այստեղ մենք դրեցինք true, ինքը ուղղակի, հա, այդ դեպքում հաջորդը ինքը ուղղակի return null անում, ոչ թե մեսիջն է վերադարձնում, այլ null-ը վերադարձնում, ու սա միակ դեպքն է, որ այս message queue-ը next-ը կարա null վերադարձնի, հա, նու կոդի մյուս մասերը չկան, այդտեղ դու կարող ես առանձին բացել, ուրեմն այս կոդերը նայել, հա։ Բայց դեսի մենք ոնց ու ստեղ նորից չեշտեմ, քնարկ մենք այն դեպքը, եթե մենք ընդհանրապես ունենք loop-եր, հա, ոչ թե սա main loop-ն է, որ main loop-ի դեպքում տեսակ, որ ինքը այս exception-ը ուղղակի շփրտելու է, այսինքն illegal state exception-ը, որ ինքը runtime exception-ն է։ Հիմա այստեղ ուրեմն հենց loop-երի հենց loop function-ը, այսինքն loop-ն է, վերևի example-ում որ մենք նայեցինք, ապա մի հատ էլ ցույց տամ, այս loop-ն է, loop-երի loop, որի մեջ հենց այդ loop-ը կազմակերպվում։ Հեսա մենք այդ for cycle-ը կտեսնենք, հա, այստեղ էս loop-երի մեջ, էս որ for cycle-ն, սա հենց այդ loop-ն է, որը անթադ այդ պտույտը ապահովում է։ Հեսա ինքը գալիս է, միջև էստեղ ասում է, որ մենք loop-երի մեջ մենք կնայենք, հա, ամբողջ տեքստը չենք նայի, կտեսնենք այս պահը, երբ որ ինքը message queue-ից next-ը վերցնում է։ Եվ էստեղ ստուգելով, երբ որ մեր message-ը null է, իսկ մենք այն վերևում տեսանք, չէ՞, որ հենց եթե m quiet-ինգ է, այդ boolean փոփոխականը ուրեմն true էր, ուրեմն ինքը այս message queue-ն մեզ վերադարձում էր null, ուրեմն null-ի դեպքում ինքը return-ով ուղղակի այս ցիկլը դադարեցնում, հա, ընդհատում է։ Դե message queue-ի փախը պայմանավորվեցինք, չէ՞, որ մի այլ տեղ կխոսենք ուրեմն դրա մասին, թե ինչի համար է, հա, ինչ է կարելի իրանում անել։ Ուրեմն այստեղ application, հա, Android-ի SDK-ի application class-ն է, ուրեմն այստեղ application class-ի onTerminate function-ը մեզ շատ հետաքրքիր, եւ իրա description-ը, հա, մենք այստեղ կարող ենք նկարագրության մեջ կարողա տեսնենք, որ it will never be called on production Android device, հա, ինքը production mode-ում երբեք run չի լինելու։ Եստե պատճառ, հա, where process are removed by simply killing them, հա, որտեղ ասում ա, որ process-ը ուղակի kill-ա լինում, հա, այդ պատճառով էլ այդ on terminate-ը չի կանչվելու, եւ ինչ որ
emulated, հա, ինչ որ environment-երում ուղղակի, ասենք, հա, ծրագրավորման կամ debugging-ի ժամանակ ընդդիմ է function ուղղակի կարող է կանչվի, բայց ոչ production, ուրեմն Android-ում, հա, device-ում արդեն production-ը տարբերակը, հա։ Հիմա գանք ուրեմն iOS-ին, հա, այս նույն բանը տեսնենք, ոնց հա առնում եւ ինչ որ ֆունկցիաներ նաեւ core foundation-ից ուրեմն ցույց կտա։ Ուրեմն սա core foundation-ը, ինքը framework-ը, մենք էստեղ ունենք core CF, հա, որը core foundation-ի, հա, abbreviation-ն հապավումն է, run loop, run, որի միջոցով ուղղակի այդ loop-ը run ենք անում։ Էստեղ ունենք նաև մի այլ տարբերակ, run loop run in mode, հա, որը մեզ return-ը անում պատճառը, թե ինչի օրինակ loop-ը փակվել, առաջի դեպքում չունենք այդպեսի, հա, պատճառ։ Երկրորդի դեպքում ինքը մեզ վերազնում է run loop result, հա, որտեղից հենց կակրաս այդ result-ներից է մենք կարող ենք տեսնել, հա, այն պատճառները, որի միջոցով ինքը ուրեմն այս loop-ը կարա փակվի։ Պատճառներից մեկը այն է, որ այլ source-եր չունի, այսինքն մեր input-ի, input process output-ի, input-ի վրա, հա, այստեղ ոնց որ input source-եր ունենք։ Եվ այս input source-ը ինքը չունի կամ timer չունի ռեգիստրացված, ինքը ուղղակի արդեն բան չկա անելու դուրս է գալիս, որը էլի main loop-ի դեպքում այդ պայմանը դուր չեն կարող մենք ապահովել։ Մենք ստեղ ունենք արդեն որ stop արվել, հա, ուղղակի ծրագրի մեջից developer-ը գրել է stop, արա, ու ինքը ուրեմն ես դեպքում այս loop-ը դադարեցվում, որը էլի մենք ուրեմն եթե stop ենք անում, ուղղակի հեսա կտեսնենք, հա, ինքը ինչ ուղղակի հաջորդ ցիկլի ժամանակ true-ա դա, այսինքն եթե պայման հա stop դառնում է true, ինքը մի քիչ հետո էլի դառնում է false, հա, ուղղակի մեզ չի թույլատրում մեր thread-ից ուղղակի դուրս գալ, ignore-ը արվում, հա, այսպես ասած այդ պայմանը ignore, անտեսվում է այդ պայմանը, timeout, երբ որ ինչ որ ժամանակով ենք, հա, ընդհանրապես loop-ը run անում, ինքը այդ ժամանակը լրանում է, expire-ը լինում, ինքը ուղղակի loop-ը դադարեցնում, դուրս է գալիս, եւ երբ որ ոսում ենք մի անգամ ասենք ուղղակի run արա, ինքը մի անգամ run-ը անում, հա, այդ օր loop-ի մեջ մի հատ ինչ-որ բանա handle անում ու դուրս է գալիս։ Այս ուրեմն core foundation-ի այս stop function-ը, CF run loop stop, որը կանչելու դեպքում մենք իրան run loop-ը տալիս ենք ու ասում ենք այս loop-ը դադարեցրու։ Հա, եթե ինքը main thread-ը, main loop-ը չի, մի առանձին, հա, այս ֆունկցիաների միջոցով loop ենք սարքենք, ուղղակի այս նա իմա որ stop-ը եղա ու դուրս է գալիս։ Հա, այս main loop-ի դեպքում ինքը ուղղակի անտեսում է այդ պայմանը։ Այստեղ ներկայացնել եմ NS run loop class-ը, հա, որը wrapper-ը արդեն մեր core foundation-ի, ուրեմն S function-ների վրա, որտեղ մենք այդտեղ արդեն ոնց ունենք սիական, հա, ֆունկցիաներ եւ ստրուկտուրաներ, այստեղ արդեն ոնց որ class-ի է, հա, class-ը wrapper ունենք իր վրա, եւ որտեղ հա get CF run loop կարող ենք իր underlying այդ type-ը structure-ը վերցնենք CF run loop-ի։ Այս ուղղակի space այստեղ նկարը ուրեմն մի փոքր ցույց եմ տվել կոնկրետ iOS-ում ինքը ոնց է աշխատում, մենք ունենք main-ը, main-ի վրա ունենք UI application main-ը, որը սարքում է UI application-ը, սարքում է run loop-ը եւ delegate-ը անում, հա, app delegate, հա, այս UI application delegate-ով ինքը message-ը ուղարկում, որ application finished launching with options։ Այս նույն ձևով էլ ոնց որ կատարվելու էր այդ application will terminate, հա, որ այդ seek kill-ի դեպքում ինքը ուղղակի կանչում է։ Եթե ինքը background suspend եղած չի, այսինքն կանգնած չի։ Լավ, գնանք առաջ, այստեղ ուրեմն Apple-ի կայքում դու կարող եք տեսնել, հա, technical Q&A 1561-ը, Q&A-ը այստեղ հարց-պատասխան, հա, երբ որ Apple-ին հարցադրվում, եւ որ մենք ինչպես, հա, ծրագրային կարող quiet անենք iOS application-ը, այստեղ կարող ես տեսնել եւ պատասխանը, որ հա, ուղղակի ինքը հնարավոր չի, նախատեսված չի, API չունի, application programming interface, հա, չունի, տրամադրված չի API, եւ այստեղ հատուկ ուրեմն շեշտում է, որ exit function-ը հանկարծ չկանչեք, որի դեպքում միջև անգամ այս application will terminate-ը չի էլ կանչվի, էլի։ Նու այս post-ը մի քիչ up to date չի, հա, ուղղակի, բայց ինքը ստեղ նշվում է, էլի, հատուկ important, որ ինքը էլ չի հարմացվում, բայց այստեղ կարող ենք տեսնել, որ 2012-ին, հա, ինքը ուղղակի այս հարցը տրվել է ու Apple-ի կայքում էս ուրեմն պատասխանվել է այս ձևով։ Հա, իսկ եթե գրադարանը նամենք 15-ից հետո, եթե չեմ սխալում, ինքը չի էլ փոփոխվել, հա, ուղղակի այդ run loop-ի գրադարանը core foundation-ի։ Ուրեմն, այստեղ կոդից ինչ որ հատվածներ
Սա CF run loop run-ն է, որի միջոցով, հա, մենք run ենք անում iOS-ում այդ loop-ը։ Երկու տարբերակ կա, սկզբում առաջի տարբերակը նայենք, ստեղ ինչ որ ինքը CF run loop specific է ինչ որ կանչում, որ ինչ որ result-ը տալի եւ այստեղ նայում է, թե stop-ն է կամ finish-ն է, stop-ը այն դեպքում, երբ որ մենք ծրագրային իրանք stop ենք արել, իսկ finish-ն է, երբ որ input source-եր կամ timer-ներ չկան, ինքը ուղղակի դուրս է գալի, հա։ Այս դեպքում ոնց որ ստեղ իրար մեջ ներդրված երկու loop ունենք, մի loop-ը սա է, մի loop-ը specific-ի մեջ է, հեսա կնայենք, հա։ Եթե ներքին loop-ից դուրս է գալի, կես loop-ը մի հատ էլ ստուգում է, ու ընդհանուր այս loop-ից դուրս է գալիս։ Ունենք մի այլ տարբերակ, որը կանչում ենք main loop-ի դեպքում, այսինքն այս երկրորդ վերևի do while loop-ը այստեղ մենք չունենք, ինքը ուղղակի է specific-ն է կանչում, իսկ այն loop-ը, հա, որ մի հատ էլ loop-ը այնտեղ կա, մենք դա չենք տեսնում։ Հենց կակրաս այն loop-ի մեջ է, որ ինքը ignore-ը անում, այսինքն անտեսում է այդ stop-ի պայմանը։ Բայց եթե ինքը run լինի օրինակ main loop-ը այս պայմանով, ու այս հրա վերևում մի այլ loop չլինի, ինքը կփակվեր։ Բայց կոնկրետ main loop-ի դեպքում մենք ունենք ուրեմն այս function-ը։ Հիմա ստեղ էս run loop specific, քանի որ այս երկու տարբերակներ, հա, կանչում են այս միջանկյալ function-ը, սիական, արդեն ֆունկցիան, CF run loop, չգիտեմ, specific, դա իրանը այդքան կարևոր չի, հա, որտեղ ինքը ոնց ասած դոկումենտացված չի, սա իմպլեմենտացիայի, ուրեմն իրականացման մեջ ենք, հա, մենք նայում։ Ուրեմն այստեղ ուղղակի ես ձեզ ցույց տամ։ Ահա, սա իր հերթին էլի այստեղ կանչում է, ինչ որ underscore underscore run loop run loop այս ֆունկցիան, հա, run loop run-ը։ Հիմա գնանք մի հատ դրա մեջ նայենք, հա, դրա մեջ երբ որ նայում ենք, մենք այստեղ տեսնում ենք մի քանի բան, հա, երբ որ այս function-ը կանչվում է, ուրեմն ինքը ի՞նչ անում, տեսնում է, եթե stopped արած է, այսինքն user-ի developer-ը կոդի մեջ ունի գրած stop արա, ինքը ուրեմն unset անում այդ flag-ը, այսինքն ասում է՝ դիր, որ stop առած չի, բայց return-ը անում, որ ինքը stop-ed է։ Եվ դա ոնց որ մեկը այս մեկը run loop ուրեմն ստրուկտուրայի վրա է արվում, մյուսը run loop mod, հա, մենք այդ ներում դիթեյլների մանրամասների մեջ այդքան չենք մտնի։ Օկեյ, երկու տարբերակ է, երկու տարբերակում է ստուգում, այստեղ force-ը վերագրում, այստեղ ասում է unset արա։ Ուրեմն underscore-ը CF run loop run-ի մեջ այս դուն, որ սկսվում է, եւ այս while-ը, մնացած մասերը ես ըլբակի ասած կետեր եմ դրել, որ շատ ու թե մեծ ակոդը մի քիչ։ Ազուտ ընթերնելի որ լինի, ուրեմն էսի մեր հենց այդ loop-ն է, այն ցիկլն է, որը պատտվում է անընդհատ։ Այս մասում ուրեմն execute-ը անում, հա, մեր այդ այն function-ը, եւ ուրեմն մենք այդ queue-ի մեջ ենք, հա, դրել, հա, մեր function-ները ընդհանրապես հա այստեղ են կանչվում, այս կանչն է run loop do source 0։ Ուրեմն այստեղ արդեն վերջում կարող եք տեսնել, հա, եթե օրինակ հիմա ինքը run-ը արվել loop-ը մի անգամ, հա, արվելու համար ինքը այս պայմանով ուղղակի այստեղ ուրեմն դուրս է գալիս։ Այսինքն սա այս while-ի պայմանը, ինքը 0 չի լինում եւ while-ից դուրս է գալի։ Մյուս պայմանը, որ timer-ը expire-ա լինում, այդ պայմանով դուրս գալի, եթե stop-ը արվել, ինքը ուղակի run stop-ը անում, այս պայմանով դուրս գալի, այստեղ պարտադիր unset-ը անում, սա է հենց այդ ignore անել, հա, ինքը ստե unset-ը անում, գնում է երկրորդ, հա, այն loop-ով պատտվում է, որտեղ ինքը ուղակի այդ պայմանի դեպքում դուրս չի գալի եւ գալիս է այստեղ, եւ մենք ունենում ենք, երբ որ ստուգում ենք, հա, stop-ը անելուց հետո, տեսնում ենք, հա, մի պատույտից հետո ինքը էլ stop-ed չի, հա, ուղակի այստեղ ինքը այդ flag-ը ուղակի հանում է։ Եվ այս մեկը run loop ուղղակի մոդի ստրուկտուրայի մա նույն բանը արվում, եւ ստեղ finish-ը կարողա տեսնենք, երբ որ ինքը ուղղակի input source-ը չունի, հա, որ իրան input-ները ապահովի, ինքը ուղղակի դուրս է գալի։ Ուրեմն ես ոնց որ ասած, ես ոչ մի պայման էլ մենք main loop-ի դեպքում չենք կարողանալու ապահովանք։ Այստեղ նայենք UI application delegate ուրեմն պրոտոկոլը նաեւ, որը մենք իմպլեմենտացնում ենք iOS-ում, հա, development անելուց application will terminate-ը ուրեմն կանչում է, հա, այս աստեղ արդեն ջնջեցինք seek kill-ի ժամանակ, այսինքն երբ որ kill ենք անում 9 համարով, ուրեմն ինքը այս function-ը ուրեմն ձեր համար, հա, այդ սիգնալը ինքը բռնում է, այս function-ը կանչում է, եւ այստեղ ինքը ունենք սահմանափակում, եթե մոտավորապես 5 վայրկյանից երկար ուրեմն այստեղ գործողություն արեցին, դա նախատեսված է, որ միջև kill լինելը ինչ որ բաներ պետք է save անել, հա, ուղղակի փահել,
Այնտեղ ուրեմն տենց window ունենք 5 բանի վարկյանի, որ եթե չարեցինք, ուղղակի ասում է ուղղակի քիլ անել, որ չի թողելու կոդը շարունակվի։ Այստեղ էլ ինչ ունենք, այսքանը, եթե այս ամեն ինչից էլի հարցեր ունեք, կարող եք գրել, մենք թիմով ուրեմն կփորձենք պատասխանել։ Շնորհակալություն, հաջողություն։